طب ومن باغرات اشنوم تامسي 30-ից սկսած ահոր անելանդի դրության մեջ ենք կան հողի կանայք մեր մոտ կան անչափահաս երեխաներ արդեն ֆինանսական միջոցների հատումը մեր մոտ սկսվել մեքենաները մեծամասնությունը ուղարկել ենք ավտոփոխադրման միջոցներով դեպի ռուսաստանի դաշնություն մնացել ենք այստեղ այս նստարաններին աստիճաններին չգիտեմ փող չունենք մեկս մյուսից փող ենք խնդրում որպեսզի յոլա գնանք կարողանանք դիմադրենք այս իրավիճակին խնդրում ենք մեր ձայնը տարածել պատկան մարմիններին կամ համապատասխան աղբյուրներին որպեսզի մեզ լսեն արդեն անկառավարելի է ուզում եմ դուն եթամ